Բարև ձեզ, սիրելի կամավորներ, հուսով եմ լավ եք և պատրաստ եք սովորել հայերեն։ Շատ կամավորներ տարբեր դասընթացներ են կազմակերպում բնապահպանության մասին։ Այդ պատճառով այսօր մենք որոշեցինք սովորեցնել ձեզ, թե ինչպես կարող եք խոսել բնապահպանության մասին։ Եկեք սկսենք ամենակարևոր բառերից։ Ուրեմն, բնություն, պահպանել բնությունը, բնապահպանություն, բնապահպանական, բնապահպանական խնդիր կամ բնապահպանական խնդիրներ։ Հայաստանում տարբեր բնապահպանական խնդիրներ կան, բայց այսօր մենք խոսելու ենք միայն մեկ խնդրի մասին։ Եկեք նայենք առաջին երկխոսությունը և տեսնենք ինչ խնդրի մասին է խոսքը։ Խնդրեմ։ Ինչու ես դուրս մեռած ցելոֆոնի տոպրակի բերել, քեզ խանութում ցելոֆոնի տոպրակ չեն տվել։ Տվեցին, ես չվերցրի։ Ինչու չես վերցրել, պետք է վերցնեիր։ Ավելորդ աղբ է, այնպես թե մեր գյուղում աղբը շատ է, բոլորը այն թափում են ձորի ու գետի մեջ։ Իսկ որտեղ թափեն, եթե տեղ չկա։ Դրա համար էլ ցելոֆանի տոպրակ չեն վերցնում, որ քիչ աղբ լինի։ Ախր երբ գետը կամ ձորը աղտոտում ենք, հետո անձրև այդ աղբի թույները բերում է այգիներ ու բանջարանոցներ, թունավորում է բանջարեղենը, մարդիկ էլ ուտում ու հիվանդանում։ Չես ասում, այսքան չպետք է աղտոտեինք մեր գյուղը։ Հասկացաք, ինչ խնդրի մասին էին նրանք խոսում։ Ուրեմն Օլիվիան խանութից ցելոֆանե տոպրակ չէր վերցրել, որովհետև նա կարծում է, որ իրենց գյուղում աղբը շատ է։ Նա կարծում է, որ իրենց գյուղի գետերն ու ձորերը աղտոտված են։ Աղտոտել նշանակում է to pollute, աղտոտված, polluted։ Օլիվիայի կարծիքով անձրևը աղբի թույները բերում է բանջարանոցներ և թունավորում է բանջարեղենը, ուրեմն թույն և թունավորել։ Եկեք կրկնենք նոր բառերը, խնդրում եմ լսեք և կրկնեք։ Աղբ, ցելոֆանե տոպրակ, աղտոտել, աղտոտված, թույն, թունավոր, թունավորել։ Երկխոսության սկզբում Օլիվիայի գործընկերն ասաց. պետք է վերցնեիր ցելոֆանե տոպրակը, բայց երկխոսության վերջում նա հասկացավ, որ Օլիվիան ճիշտ է և ասաց. չպետք է աղտոտեինք մեր գյուղը։ In both cases, she used the past forms of the obligatory mood. Պետք է վերցնեիր, վերցնել, պետք է վերցնեիր։ Չպետք է աղտոտեինք, աղտոտել, չպետք է աղտոտեինք։ In both of these sentences, the past forms of the obligatory mood are used to express an action which would have been the right thing to do, but it wasn't carried out. Let's learn how the past forms of the obligatory mood are formed. To form the past forms of the obligatory mood, we use the word պետք է before the past subjunctive. Օրինակ, վերցնել, պետք է վերցնեի, պետք է վերցնեիր, պետք է վերցներ, պետք է վերցնեինք, պետք է վերցնեիք, պետք է վերցնեին։
Գնալ, an al ending verb. Պետք է գնայի. Պետք է գնայիր. Պետք է գնար. Պետք է գնայինք. Պետք է գնայիք. Պետք է գնային. To form the negative of the past obligatory mood, we just need to put the negative particle ch in front of պետք է. Another usage of the past obligatory mood is to express an action which was supposed to happen in the past, but it didn't occur. In this sense, it's usually translated into English with the phrases was, were, supposed to, or was to. Օրինակ, երեք ընկերս պետք է գար. So, my friend was supposed to come or was to come yesterday. This usage of the past obligatory mood is demonstrated in the next conversation. Եկեք լսենք. Օլիվիա ջան, այստեղ ես։ Ես կարծում եի դրսում գործ ունես։ Հա, այստեղ եմ։ Ճիշտ է, գյուղի երեխաների հետ պետք է իջնեինք ձորի աղբա մաքրեինք, բայց անձրև եկավ ու չիջանք։ Բա որ աղբը հավաքեիք, որտեղ պետք է լցնեիք։ Պարկեր ունեինք, պետք է աղբը տեսակավորեինք, հետո լցնեինք տարբեր պարկերի մեջ։ Այսինքն, ինչպես էիք տեսակավորելու։ Դե նախ հավաքելու ենք միայն այն աղբը, որ բնության մեջ չի քայքայվում։ Պլաստմասայի շշերը, ցելոֆանե տոպրակները, ապակին լցնելու ենք մի պարկի մեջ, թուղթը ուրիշ պարկի մեջ։ Ինչի։ Երբ աղբը տեսակավորում ենք, հետո այն հնարավոր է վերամշակել։ Օրինակ ցելոֆանից ու պլաստմասայից կարելի է սինթետիկ թել ստանալ։ Թուղթը նույնպես կարելի է վերամշակել ու դրանից ուրիշ բան պատրաստել։ Հետաքրքիր է։ Ուրեմն Օլիվիան եւ գյուղի երեխաները պետք է իջնեին ձոր եւ հավաքեին ձորի աղբը։ Նրանք պետք է հավաքեին այն աղբը, որ չի քայքայվում բնության մեջ։ Օրինակ, նրանք պետք է հավաքեին ցելոֆանե տոպրակները, ապակին, պլաստմասայե շշերը։ Նրանք տեսակավորելու էին աղբը, որովհետև հետո աղբը պետք է ուղարկեին վերամշակելու։ Եկեք կրկնենք նոր բառերը. քայքայվել, ցելոֆանե տոպրակ, շիշ, պլաստմասայե շիշ, ապակի, տեսակավորել, վերամշակել. So, in the sentences պետք է իջնեինք և պետք է լցնեիք, the past obligatory mood is used to express an action which was supposed to happen in the past, but it didn't occur because it rained. Անձրև եկավ. And did you notice that the same meaning was expressed in the conversation with the verb forms տեսակավորելու էինք, հավաքելու էինք, լցնելու էինք. These are the past forms of all future tense. Past
U future tense is formed with the future participle, լցնելու, հավաքելու, and the past forms of the auxiliary verb. The past forms of U future tense are also used to express an action which was supposed to happen in the past, but it supposedly did not occur. So the verb forms լցնելու էինք, հավաքելու էինք can be translated into English as we were to put, we were to pick or to gather. Այսքանը, բայց վերջում ուզում եմ մեկ անգամ էլ հիշեցնել ձեզ բոլոր նոր բառերը, որ դուք կարող եք օգտագործել բնապահպանության մասին խոսելիս։ Եկեք հիշենք. բնություն, պահպանել բնությունը, բնապահպանություն, բնապահպանական, բնապահպանական խնդիր, ցելոֆանե տոպրակ, ապակի, պլաստմասայե շիշ, թույն, թունավոր, թունավորել, աղտոտել, աղտոտված, քայքայվել և վերամշակել, տեսակավորել։ Այսքանը, վերջ, այսօր մեր դասը ավարտվեց, կհանդիպենք։